Արմեն, հələ մի հատ նայ, այդ բամբան երկեքից որ մեկը վերցնենք, լավ էլ սպասական, որը վերցնենք։ Կարող է նա չի։ Լսի, էսի դիշովի անկոպ աղբորը տեսի կտանենք Մարաշին ճոխա, էսի կտանենք սյո։ Привет, Ժան ջան, շնորհավոր ցավը տանեմ։ Էն ում տղեն ա, հլա արի տես, ձմեռ պապին տես, ինչ ա տերի, տղա արի հլան։ Շոնում, էս շուբեն դե ծնունդիս Արմենը տվեց ինձ։ Աղջի մեռած, էս ինչ սիրուն ես զարդարես, ֆինդուֆլիշկեքը մենակ դու կանեիր։ Մի հատիկ կդնես, շատ չդնես, էլի մի հատիկ, всё, всё, մի հատիկ։ Վայ, թող։ Հա, Ժան, լիստը շատ լավ ա եղել։ Աղը բա։ Շատ համով ա։ Ինձ էս իշտի քյուֆտե տա հետաքրքիր էլի, մի հատ փորձեմ էլի ոնց վերցնեմ, լավ մատերով ու կներես էլի։ Ես իրա մեջ պոպոկել եմ անում, հələ մյուսին հələ կփորձես, այ սենց բան ա ստացվում։ Ժան, դե երեկ էլ գնացել էինք Արմենի պետի տուն։ Տենց ճոխ սեղան ես չէի տեսել, ուրեմն կրակադիլը մեջտեղը դրած, բերանը բացած, բերանի մեջ է սիրամարգի կտուցով սեն։ Սպասի, ես հեսա օգնեմ, իրար հետ հավաքենք, թող։ Մարաշին վերջն Էդ էլ ա իմ սիրածը։ Հա, ողջի սուս, մենք տուն ունենում ենք, էդ մի օրն ա տևում, սեմուշկի նման չրթելով եփում են։ Էսանք այնքան համով, ասենց ֆստխով բանով լիքը սենց մեջը լցած։ Արմեն, կարող ա հելնենք, բայց ուշ ա, մամա ինձ է պտի մտնենք։ Վայ, մի քիչ էլ Հա, Ժան ջան, հելնենք արդեն, մամա ինձ է պտի մտնենք։ Մեկ ա կտեսնվենք էլի նոր տարի, ոնց էլ չլինի։